Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի նախագահություն, կառավարության հարգելի անդամներ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության հարգելի անդամներ, Հայաստան խմբակցության հարգելի անդամներ, ես ուշադիր լսեցի բոլոր ելույթները եւ պիտի ասեմ, որ այդ ելույթների հարցերի ունկնդրման արդյունքում ինձ զգում եմ հարստացած եւ լիսկավորված, շատ հաճելի եւ օգտակար էր լսել այն քաղաքական գործիչների, պատգամավորների խոսքը, ովքեր Հայաստանի քաղաքական, տնտեսական կյանքին մասնակցել են Հայաստանի Հանրապետության հիմնադրման առաջին օրից, պատգամավորներ Վիգեն Խաչատրյանը, Հովիկ Ավասարյանը, Գուրգեն Արսենյանը, մեր մյուս գործընկերները, մեր նոր սերնդի պատգամավորներին, շատ ուշադիր լսել եմ նաև անդիմադիր խմբակցության պատգամավորներին բոլոր ելույթները առանց բացառության, եւ պետք է նաեւ ասեմ, որ տեղ-տեղ արձանագրում եմ, որ մենք շատ բաների մասին մտածում ենք նույնությամբ, կամ մենք մտածել ենք այդ կերպ, եւ այս ամենի արդյունքում պետք է անենք նաեւ որոշակի հետևություններ։ Պիտի ասեմ նաև, որ կոնկրետ պատգամավորների ասացների վերաբերյալ շատ կոնկրետ արձագանք ունեմ նաև, մասնավորապես Շիրակ Թորոսյանը խոսում էր Բավրա տանող ճանապարհի մասին, պիտի ասեմ, որ պարոն Թորոսյան կառավարության հաջորդ կամ մյուս նիստում ֆինանսավորման որոշումը կկայացվի, մրցույթը կա, հաղթող ընկերություն արդեն ունենք եւ շինարարությունը առաջկա ամսվա ընթացքում կսկսվի, հույս ունենք, որ բավարար տեմպերով կլինի։ Տիկին Արմենուի Գյուրեղյանի, Գյուրեղյան իր խոսքում նշեց արտահայտություններ, որոնք իր կարծիքով այնքան էլ պատեհ չեն վարչապետի համար։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մի 5-6 անգամ այդ եւ մի քանի այլ արտահայտությունների համար այս ամբիոնից ներողություն եմ խնդրել, եւ համաձայն եմ, որ ավելի ճիշտ կլիներ, որ նման արտահայտություններ չեն։ Ուզում եմ ասել նաեւ, որ երբ որ հիմա բացակա պատգամավորներից մեկը, Գեղան Մանուկյանը, խոսեց խորհրդանիշերի մասին, ես այդ պահին այնտեղից ուշադիր նայում էի մեր զինանշանին, եւ ինչ առիթով եմ ասում, ես կարծում եմ, որ հիմա, հատկապես հիմա, ամենաարժեքավոր ժանրը, որը մենք պետք է կիրառենք եւ կիրառենք, դա ինքնահայեցումն է կամ ռեֆլեքսիան է, եւ դա հենց Գեղան Մանուկյանի ելույթի առիթով հիշեցի, եւ որովհետեւ երբ ինքը խոսում էր, ես հերթական անգամ նայում էի մեր պետական զինանշանի, եւ ուղղակի երևի սովորական պայմաններում սա չէի ասի, որովհետեւ հնարավոր է, որ էլի շահարկման առիթ տա, բայց դա ինձ չի վախեցնում, նաեւ ուզում եմ ընկալեք այն, ինչ որ հիմա կասեմ, որպես պարզապես մտքերը կիսելու մի փորձ։ Մտքերը կիսելու մի փորձ։ Մեր պատգամավորները անհանգիստ շարժումներ են, պետք չի։ Տեսեք, ինչ է պատկերված մեր զինանշանի վրա։ Պատկերված է, չէ, հարգելի գործընկերներ, թեման իրական շատ լուրջ է, թեման շատ լուրջ է, որովհետև այն խնդիրը, որ մենք քննարկում ենք, ինչքան էլ դա բազմաթիվ քննարկումների, շարկումների առիթ տվեց, այդ խնդիրը էստեղ է, մեր մտքերում է, մեր հոգեբանության և մտածողության մեջ է, և կարծում եմ, մեր զինանշանը շատ է արտահայտում մեր հոգեբանություն, ինչ է պատկերված այնտեղ։ Նոյան տապանը Արարատ սարի վրա, Հայաստանի չորս գահակալությունների, դինաստիաների, չորս հարստությունների զինանշանները, և միշտ այդ զինանշանին նայելիս, միշտ չէ, բայց վերջերս
իմոտ հարց է ծագել։ Իսկ այդ զինանշանը, երբ որ 1991 թվականին կարծեմ, եթե ընդունել ենք, այդ պատկերը, որը մեզ համար սրբություն է, մեզնից յուրաքանչյուրի համար, իսկ 91 թվականին հիմնադրված պետության հետ ինքը ինչ կապ ունի, ինչի մասին է։ Ընդ որում նայելով կենտրոնին, Արած Սարի վրա Նոյան Տապանն է, Հայաստանի Հանրապետության այսօրվա տարածքը ջրհեղեղի տակ է։ Առյուծ, որը արդեն Հայաստանում բնական պայմաններում վաղուց չի ապրում, և այս խնդիրը, որը մենք քննարկում ենք, իրականում մեզնից յուրաքանչյուրը չթվա այդ մենակ ձեր մեջը, մեզնից յուրաքանչյուրի մեջ առկա այդ երկվության մասին է, պատմական Հայաստանի և իրական Հայաստանի։ Ինչի մասին է մեր ամբողջ բանավեճը, էական չէ, ինչքան էմոցիոնալ, ինչ փաստարկներով, հետևալի մասին այս բանավեճը, իրական Հայաստանը պետք է ծառայի պատմական Հայաստանին, թե պատմական Հայաստանը պետք է ծառայի իրական Հայաստանին։ Եվ սա է այն քաղաքական և դարակազմիկ հարցը, որի պատասխանը մենք պիտի տանք։ Եվ ընդ որում, եթե մենք ուզենանք, այս հարցը կարող ենք լուծել առանց կոնֆլիկտների, որովհետև ի վերջո պատմական Հայաստանի 12 մայրաքաղաքներից 6-ը գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Իսկ այդ մայրաքաղաքներում վերջին անգամ երբ է եղել, տեսել եք նրա վիճակը, գնահատել եք ինչ վիճակում։ Բայց քան ավանդույթներից ենք խոսում, արժեքներից ենք խոսում, մեր մայրաքաղաքները, մեր պատմական սիմվոլները այսօր ավերակների տակ են, կներեք, այս էլ ասելու բան չի, բայց կարող է Հայաստանից դուրս գտնվող որոշ մայրաքաղաքներ, կարող է պարզվի ավելի լավ վիճակում են, քան Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվողները, ես ինչի մասին եմ վկայում։ Մենք մտածել ենք սրա մասին, մտածել ենք այս պատկերը այսօր Հայաստանում ամեն ընտանիքի, ամեն երեխայի, ամեն ծնողի, ամեն հոր, ամեն մոր հետ ինչպես է առնչվում, և ինչ ասում ապագայի մասին, Գևան Մանուկյան ասում է, կադաստրի թուղթ եք ման գալիս են կադաստրի թուղթը, եթե մենք հայտարարենք, որ սա մեր կադաստրի թուղթն է, սա նշանակում է մենք հայտարարենք, ոչնչացրեք մեզ, հասկանում եք, ստեղ է պրոբլեմը, ձեզ չթվա, թե ձեզնից որև մեկը ավելի հայրենասերա, քան մենք, չի կարա տենց բանը լինի։ Ես կներեք 1000 ներողություն, կարող է շատ ճոռոմ բան ասեմ, ես չեմ կարող պատկերացնել մարդ, կներեք ամենայն հարգանքով բոլորիդ, որ կարա իմ հայրենիքը ինձնից շատ սիրի, չի կարա տենց բան լինի, բացարված է, որովհետև եթե ես մտածեմ, որ որևէ մեկը ինձնից շատ է սիրում իմ հայրենիքը, եթե նշանակում է ես հայտարարում եմ, որ ես չեմ սիրում իմ հայրենիքը, ընդ որում բոլորը յուրաքանչյուրը հետ պետք է մտածենք, և համոզված եմ, որ իրականում նաև այդպես է, որ ձեզնից յուրաքանչյուրից շատ իր հայրենիքը ոչ մեկ չի սիրում, որովհետև այնպես ինչպես եթե ամեն երեխա մտածի, որ ինքը ծնողին ավելի քիչ է սիրում, քան իր եղբայրը կամ քույրը, այդ նշանակում է ինքը իր ծնողին չի սիրում։ Եվ ես սիմվոլներով սկսել եմ, ելույթից վերջում էլ սիմվոլին կանդրադառնամ Հայաստանի Հանրապետության օրներքին։ Հիմա ուզում եմ ուրիշ բան ասել։ Բանավեճը նրա մասին է, թե լավ 12% տնտեսական աճեք ունեցես է կարի, հա այս կառավարությունը ինչ կապ ունի, ոնց որ երկնքից ընկել է, հարգել գործ ընկերներ, գիտեք, պետք է հիասթափեցնեմ, այդպես չի, այսօր Հայաստանում մեծ շինարարական բում է, այո, շուտ, այդ ոնց է վավեց շինարարական բումը, տենց քայլելով գնում ենք, մեկ է շինարարական բում եղավ, դա կապված է կառավարության շատ կոնկրետ մի որոշման հետ,
Երբ մենք որոշեցինք, որ A, եկամտ հիպոթեկային վարկի դիմաց եկամտային հարկը շարունակելու ենք վերադարձնել, և 2025 թվականի հունվարի 1-ից հետո Երևան քաղաքում այդ համակարգը չի սկսելու գործել։ Եվ բոլոր են ներդրողները, ովքեր գիտեին, որ Երևանում կա բնակարանային հսկայական պահանջարկ, շտապեցին ներդրումներ անել, որովհետև այդ 2022 թվին 35 միլիարդ դրամը չէր գնալու ներդրում այդ ծրագրին։ Հիմա մենք հաջորդ քայլն ենք անում, մի անհանգստացեք։ Այդ շինարարական բումը դեռ երկար է շարունակվելու, որովհետև հաջորդ որոշումն ենք մենք հիմա կայացնում, 2025 թվականի Երևանից դուրս գկա, հաջորդ փուլով երևի 2027 թվի հունվարի 1-ից մենք այդ համակարգը կփակենք կամ 28 թվի, կփակենք Երևանամերձ մարզերի համար։ Դրանից հետո բաց կպահենք մնացած բոլոր մարզերի համար։ Եվ այս շինարարական բումը Երևանը և Երևանամերձ մարզերը հագեցնելով կհասնի ամենահեռավոր բնակավայրերը Հայաստանի Հանրապետության։ Եվ այսօր դրա երևույթները մենք տեսնում ենք։ Մենք տեսնում ենք Կապանում նորակառույց շենքեր ունենք, այդ թվում մենք պետական ծրագրերով ենք անում աջակցում նաև, որպեսզի գնողունակությունը և շուկայում մրցունակությունը բարձրանա։ Մենք անում ենք նաև Մասիսում ունենք նորակառույց բնակարաններ։ Մենք վերջը, ես չասեմ, որ որևէ ձևով չսխալվեմ, բա այդ որոշման բեղավ։ Հիմի, ասում են, բա ասել եք տեխնոլոգիական, հա, և ուրիշ մի ծրագիր։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում, դուք նայեք, այս շինարարություններում ի՞նչ տեխնիկա է օգտագործվում։ Այսօր այդ շինարարություններում օգտագործվում է տեխնիկա, որ 30 տարվա ընթացքում Հայաստանում չի եղել, ինչի շնորհիվ, էլի կառավարության շատ կոնկրետ մի որոշման շնորհիվ, որ մենք տնտեսության արդիականացում կոչվող ծրագրով բոլոր ընկերությունների կողմից ձեռք բերվող բոլոր տեխնիկաների համար վերցրած վարկերի տոկոսները սուբսիդավորում ենք, զրոյացնում ենք հիմնականում կամ որոշակի, բայց պայման ունենք, ասում ենք այդ տեխնիկան, որ ձեռք է բերվում, պետք է լինի բացարձակապես նոր, չնորոգություն, չօգտագործված։ Բանկային համակարգը 2022 թվականին ունեցել է պատմականորեն ամենամեծ շահույթը։ Ըտեղել կապ ունենք մենք, թե չունենք։ Իհարկե ունենք, որովհետև 2018 թվականից Հայաստանի Հանրապետության բանկերը գործում են միայն ու միայն կոմերցիոն տրամաբանության վրա։ 2018 թվականից որևէ մեկը չի կարող ասել, որ որևէ մեկին վարկ է տվել կամ որևէ մեկին վարկ չի տվել, որովհետև կառավարությունից իրան ասել են, որ այս մեկին վարկ տու, այս մեկին վարկ մի տու։ Չի կարող լինել այդպիսի մի դեպք։ Եվ սա մեծացրել է բանկային համակարգի գրավչությունը։ Եվ բանկային համակարգը բարիս լավ իմաստով ագրեսիվ զարգացնում է ծառայությունները, և այդ ծառայությունները դառնում են գրավիչ այդ թվում կառավարության որոշումների, քաղաքական դիրքորոշումների կոնտեքստում։ Պատգամավոր Թադևոս Ավետիսյանը ասում է, շնորհակալություն, որ չեք խոչընդոտել հոսքերը, որովհետև ներողություն եմ խնդրում, բայց առնվազն, եթե ինքը այդպիսի բան ասում է, ուրեմն գիտի, որ նախկինում եղել է հոսքերը խոչընդոտելու ինստիտուտ, թե չէ, կներեք, ճշնամի կառավարության ինչի՞ պետք է շնորհակալություն հայտնի։ Այսինքն գիտի, չէ, որ քաղաքական նկատառումները, ասել են, սա թող գա, սա թող չկա, ես մեր, ես չեմ ասում, դուք տենց բան եք արել, ես ասում եմ, ասել, ես ասում եմ, ես արձանագրում եմ, արձագանքում եմ ձեր ասածին։ Հաջորդ հարցը, Հայաստանում միշտ հայտարվել է, որ լողացող փոխարժեք, լողացող փոխարժեք, լողացող փոխարժեք։ 2018 թվականից հետո Հայաստանի Հանրապետությունում դրամը իրոք
լողացող փոխարժեք ունի եւ կառավարությունը չի միջամտում արտարժույթի եւ դրամի փոխարժեքին։ Ընդ որում ես չեմ ասում նախկինում տենց քարացած լողացող չի եղել։ Եղելա որ լողացողը եղել 70%-ով, երբեմն 50, երբեմն 60, երբեմն 40, բայց հիմա ընդ որում դա համարվել է տնտեսական զարգացման կարևորագույն գործում։ Եվ կուրսը լողացող է, մեր կառավարության անդամներից կեսը գալիս ամեն անգամ ինձ ասում է, այս կուրսը հետ մի բան պետք է անել, այս կուրսը հետ։ Այն ժամանակ ես ասում եմ, որ կառավարությունը փոխարժեքին կարող է միջամտել միայն այն գործիքների կիրառմամբ, որոնք թույլատրված են պետական կարճաժամկետ կամ այլ պարտատոմսերի թողարկում եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ սա պահում ենք։ Բա կառավարությունը երկիրը ժողովրդա, այսօր գիտեք ինչ, եկեք ոչ ընդդիմությանը լսենք, ոչ իշխանությանը լսենք, եկեք լսենք միջազգային հանրությանը, ինչ ասում միջազգային հանրությունը Հայաստանի ժողովրդավարական իրավիճակի մասին։ Ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական պետություն է։ Բասակ գրավչության ամենակարևոր, տնտեսական գրավչության ամենակարևոր պայմաններիցը։ Եվ չնայած դուք, պարոն Սոքիասյան, նշեցիք, որ ընդդիմություն անցյալ տարի հանրահավաքներով խոչընդոտել է տնտեսական զարգացմանը, ես կես կատակ, կես լուրջ ուրիշ բան ասեմ։ Ընդհակառակը, մենք նախորդ տարի նկատում էինք, որ ընդդիմության վրանային ավանը զբոսաշրջիկների այցելության շատ հետաքրքիր ուղղություն էր դարձել, որովհետև օրինակ մարդիկ կային, ես չեք հումոր չեմ անում, ես լուրջ եմ ասում, օրինակ մարդիկ կային, որոնք Հայաստան էին ժամանել որպես զբոսաշրջիկ, այնպիսի երկրներից, որտեղ ցույց ընդհանրապես չի լինում։ Ես ամենայն անկեղծությամբ եմ ասում, մարդիկ գնում էին տեսնեն այդ ինչ է, այդ ոնց է, նկարվում էին եւ այդպես շարունակ։ Մենք ինչի, որովհետև մեր ծառայությունների ուշադրության կենտրոնում է հայտնվել, թե օտարերկրացիների ինչ շարժա մեր հարազատ ընդդիմության բանում, ճամբարում։ Հետո պարզեցինք, որ շատ մարդիկ կան, օրինակ, իրանց երկրում ենթադրեն 30 տարեկան մարդը կյանքում ցույց չի տեսել, ոչ մի անգամ, առավել ևս տենց վրան գնում էին, նայում էին, էդ էլ է կես կատակ, կես լուրջ։ Կոռուպցիայի դեմ պայքարը, բա տնտեսության ի՞նչ գործոնա։ Բա այնտեղ նստած դրանից առաջ ես ինքս 10 տարի ասել եմ, որ կոռուպցիայի պայմաններում չի կարա տնտեսական զարգացում լինի։ Բա տնտեսական ազատությունների ինդեքսներում Հայաստանի առաջընթացը ընդդիմությունը կարա չնկատի, նույնիսկ իշխանությունը կարա չնկատի, նույնիսկ հանրությունը կարա չնկատի, բայց ներդրողները ո՞նց կարան չնկատեն։ Դա նրանց ամեն օր առավոտ վեր են կենում եւ իրենց հետագա անելիքները պլանավորելու համար դիտարկում են, թե ինչ անեն։ Տեսեք, շատ խոսվում է նրա մասին, որ ասում են IT ոլորտը եկավ, դե որովհետև պատերազմ էր Ռուսաստան, այո։ Ինչի եկավ Հայաստան։ Հարց չի ծագում, էլ երկիր չկա։ Բա զուգահեռ էլ քննադատում են եկամտահարկը համահարթ դարձնելու որոշումը։ Բա որ համահարթ 35%-ից ու 25%-ից 28%-ից եկամտահարկը ու 23%-ից համահարթ չդառնար 21, հետո 20%, բա այդ IT ոլորտի աշխատող գալու էր Հայաստանում էր աշխատելու, գալու էր Հայաստանում աշխատել 35% եկամտային հարկ վճարեր, թե 28% եկամտային հարկ վճարեր։ Բա այդ որոշումների շնորհիվ է եկել, շնորհիվ են եկել այդ մարդիկ։ Եվ այլն եւ այսպես շարունակ։ Ես պիտի խնդրեմ, ժամանակ ասելիք շատ կա, ժամանակը քիչ է։ Ես շատ լավ տեխնոլոգիա է։ Ընդդիմությունը ասեց, մեր հարազատ խմբակցության պատգամավորներն էլ ասին, հա լավ է, որ վարչապետի անվտանգությունը ուժեղացրել, ես գրում եմ, ասում եմ, այդ ի՞նչ է ուժեղացրել, որովհետև ճիշտն ասած, ես իմ անվտանգությունը տեսնում եմ մեկ պատուհանից, ընդեղից ոչ մի նոր բան չի երևում, ասում եմ, այդ ի՞նչ է ավելացրել,
Հարգելի գործընկերներ, ասենք լավ, դուք էլ, ասենք ուզում եք ասեք, որ այսօր իմ անվտանգության վրա ավելի շատ միջոցա ծախսվում, քան Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի։ Դուք այդ որ ասում եք փողոց, փողոց ներողություն, ներողություն, էլ եկեք իսկապես էլ, եթե կարելի է։ Ես ինքս անձամբ տասնյակ անգամներ տեսել եմ, որ երբ որ նախկինում կամ Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչարյանը պիտի գնային Մարս, շատ հիշում եմ, ամեն ծառի տակ մի ոստիկան էր կանգնած, սենց մեր մենակ, չոր, կողքը ոչի բան չկար, ծառերի տակ, անձրևի տակ կուչ եկած, նույն պրոտոկոլը, գործելակարգը այսօրվա պահում, մի տարբերությամբ, որ այսօր ոստիկանները ոչ թե ծառերի տակ կուչ եկած են, այլ նոպ նոր, կներեք ժողովրդական լեզվով ասած, յուղը վրեն, ավտոմեքենաներով, բոլորովին նոր տեխնիկայով, նոր հագուստով, նոր աշխատավարձով, սոցիալական երաշխիքների նոր համակարգով իրականացնում են իրենց ծառայությունը։ Ընդ որում, իրանք այդ փողոցում, այդ մայրուղի վրա չեն հայտնվում, որովհետև ես գնում եմ որևէ տեղ, նրանք միշտ այդտեղ են ծառայում, 24 ժամ այդտեղ ծառայում են։ Եվ վերջին անգամ երբ եք լսել, որ այդ պարեկային ոստիկանը մեկից 1000 դրամ վերցնի, կամ եւ այլն եւ այսպես շարունակ։ Իսկ կներեք, բայց դուք իմ շարժի մասին շատ վատ պատկերացումներ ունեք եւ դա գուցե ինչ-որտեղ ուրախալի է։ Ես Երևանի Երևանի փողոցներում տասնյակ կիլոմետրերով քայլում եմ։ Ինչի դուք կարող եք փողոցում երբևէ 10 տարվա ընթացքում Ռոբերտ Քոչարյանին կամ Սերժ Սարգսյանին տեսնել, կամ եթե իրանք մտնում են կամ առնվազն Ռոբերտ Քոչարյանը, սրճարան հետևից դիակներ են թողում։ Ինչի եք սադրում անընդհատ, որ մենք այս բաները ասենք։ Հիմա էլ այս ատելության բան է, այդ ակնարկները, որ չգինեմ, այս ահաբեկչություն բան, Ղարաբաղը տվեք, կներեք, Վազգեն Սարգսյանը Ղարաբաղը տալիս էր, հա, դրա համար սպանվեց, թե կարող է դուք էիք Մեղրին տալիս, դրա համար սպանվեց, ընդ որում, բայց ո՞նց է եղել հոկտեմբերի 27-ը, եղել այն, որ այս են սրճարաններում, այդ թվում դահլիճում ներկա, որոշ մարդիկ, Նայրի Հունանյանների հետ խոսալիս Վազգեննա սախ պրոբլեմը, այ Վազգեննա, Վազգեննա, այ Վազգեննա, այս երկրում ինչքան պրոբլեմ կա Վազգեննա, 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 այ որ Վազգենը չլինի։ Գիտեին իրաց կադրներ, չէ՞, թույլ տեղերը հոգեբանական, որ Տոշկեքի վրա սեղմեն։ Բա մեկը բաններ, նախագահներ խմբակցության Նեից մեկի առաջնորդը, մյուսը ազգային անվտանգության ծառայության տնորենը, որի աշխատակիցը զեկուցում էր, ասում էր, սենց մի մարդ կա, ասում մտնելու եմ գնդակահարեմ խորհրդարանում, իսկ որտեղ էր Սերժ Սարգսյանը 1999 թվականի հոկտեմբերի 27-ին, քաղաքում չէր, հեռու էր, հեռու մի տեղ։ Վազգեն Սարգսյան, այդ ատելությունը դուք նույն ձևով, այդ ինչի համար է գեներացնում Վազգեն Սարգսյանի դեմ, Վազգեն Սարգսյանը Ղարաբաղը տվել էր, Վազգեն Սարգսյանը Ղարաբաղը տալիս էր, կամ եթե դուք Ղարաբաղը չեիք տալիս, իմիջով այս թեմային այսօր շատ չեմ անդրադառնա, կարճ կկապեմ, քննիչ հանձնաժողովը մենք շատ մանրամասն և շնորհակալություն, որ մենք պայմանավորվել ենք, որ հրապարակային ա լինելու այդ խոսակցությունը, բա որ դուք Ղարաբաղը տվող չեիք, Մեղրին ինչի պետք տայիք, որ Ղարաբաղը վերցնեիք, դուք Մեղրի Ղարաբաղի հետ փոխանակման թեմա նույնիսկ քննարկելով ընդունել եք, որ Ղարաբաղը Ադրբեջանի հակառակ դեպքում Հայաստանի ամբողջ մարզը շրջանը ինչի պետք տաք, որ Ղարաբաղ ստանանք, բայց ասում եմ այս թեմայով ես այսօր շատ չեմ խոսի ժամանակը խնայելու համար, քննիչ հանձնաժողովում բոլոր հանգամանքներից մանրամասն կխոսենք։ Հարցումներին շատ անդրադարձան,
Էլի ես չեմ ուզում, ուզում եմ շատ քաղաքավարի լինել, շատ բարեհամբույր լինել, բայց կներեք, եթե իսկապես մեր գործընկերները անդրադարձան, բայց դուք ինչ եք այդ հարցումները հիշատակում, որովհետև այդ հարցումները վկայում են, որ ձեր համակիրների մի զգալի մասը ձեզ վստահում է, կամ ձեր համակիրների մի զգալի մասն է միայն ձեզ վստահում, ինչի համար եք դա ասում, բայց ես ձեզ ասեմ, այնպես չի, որ մենք այդ հարցումներից հետևություններ չենք անում. Ես ձեզ կարող եմ նույնիսկ ասել, թե իմ հետևությունը որն է այդ հարցումներից, իմ հետևությունն է, որ պետք է ճանապարհ ցույց տալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին. Եթե կուզեք նոր ճանապարհ պետք ցույց տալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին. Եվ այդ թվերը դրա մասին են վկայում, ուրիշ ոչ մի բանի մասին. Եվ մենք գնալու ենք այդ ճանապարհով. Որովհետև մենք սիրում ենք մեր հայրենիք. Էլի բաներ կա քաղաքական երևի չարժել, բայց ասում եք, իրական մեղավորները լքելու են Հայաստանը. Համաձայն եմ, շատ իրական մեղավորներ լքել են և այսօր հետախուզման մեջ են. Այսօր էլ շատ մեղավորներ կան, մեզ խնդրում են, ասում են, թողեք մենք Հայաստանից գնանք, ուրիշ տեղ ապրենք. Չենք թողում. Որ ասեմ, կարող է, դուք կորցնեք հավատը մարդկության նկատմամբ. Սփյուռքի հետ կապված. Անթատ խոսում են Սփյուռքից. Պան Խաչատրյանը խոսեց, ավանդական կառույցները ջարդելու, վարկաբեկելու. Կներեք, մենք մեր կառավարությունը առնվազն ավանդական 3 կուսակցությունից 2-ի հետ ունի նորմալ աշխատանքային հարաբերություններ. Չեմ ասում նրանք մեզ ամեն ինչում աջակցում են կամ մեզ ընդհանրապես աջակցում են, բայց մենք շատ լավ երկխոսություն ունենք ռամկավար ազատական կուսակցության հետ և սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության հետ. Բա այդ 3-ից 2 ո՞նց եղավ դա։ Եվ ասում են, իսկ ինչ ստացանք Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գործունեությունից։ Շատ կարևոր մի բան, անցած տարի Հայաստանում տեղի ունեցավ համահայկական գագաթաժողովը, որը աննախադեպ էր իր մասնակիցների կազմով, որովհետև բոլորովին նոր շերտեր Սփյուռքի, եկան և այդ թվում ներուժը հայտնաբերվեց. Ընտեղ կան պատգամավորներ, տարբեր խորհուրդների, մարզային, տեղական և այլն, և մենք աշխատում ենք այդ ուղությամբ. Եվ մի բան էլ ասեմ, ես չեմ հասկանում, ինչի եք դուք անընդհատ մեզ մեղադրում եք, որ մենք հակառակորդի կամ չգիտեմ թելն ենք թելում, դուք իրանց վերջ ասացները, իրանք միլիարդներ պետք է ծախսեն, որ այդ քարոշչական թեզերը տարածեն այդ թվում Հայաստանում, դուք վերցնում եք, բերում եք ամբիոններից, ասում եք, հասկանալով եք դա անում, թե ակամա։ Ես չեմ ասում մի արեք, բայց իրականում խնդրում եմ, որ մի արեք, եւ հորդորում եմ, բայց ոչ թե ինձ համար, այլ մեր համար, որովհետև դուք դրանով շատ լուրջ թակարդներ եք լարում, ոչ թե իմ, այլ Հայաստանի Հանրապետության ոտքերի տակ, մեզ զոհերի մեջ մեղադրողները, որ մենք չկարողացանք ասմականխել պատերազմ, մեզ շատ լավ ռեպլիկ հնչեց դահլիճից, կանդրադառնա, մեզ զոհեր տալու մեջ մեղադրողներն ասում են, 120,000 զոհ տանք, ավել լավ 120,000 զոհ տանք, և չգինեմ ինչ անենք, 120,000 զոհ տանք ինչ անենք, և էլի եմ ասում, էտ էլ պաստորեն ստացվում է, որ իսկապես մեր զինվորներին պաստորեն ես եմ սպանել, ադրբեջանցիները չեն սպանել, հասկանում եք դուք ես մտածողության ես բանաձևը, զենքերի մասին եք խոսում, պարոն Օհանյան, այս բանավեճը, կարծում եմ, այս բանավեճի
պատասխանը տվել է ձեր պաշտոնավարման ընթացքում եւ ձեր գերագույն գլխավոր հրամանատարը, ով 2016 թվականին ասել է, որ մեր բանակը կռվում է 80-ականների զենքերով։ Ինչի շուրջ է բանաձևը, բայց դուք եք ասել դա։ Ձեր վարչապետն այս ամբյոնից ասել, տանկի մեջ բենզին չկար, թես բան չկար, դիզվառելիք չկար։ Դիզվառելիք, լավ, ներողություն եմ խնդրում։ Ես չեմ ասել, բայց դուք ձեր ելույթում շատ կարևոր բան եք ասում, շատ։ Ասում եք անվտանգությունը մենակ, այո, բանակա, աշխարհքաղաքականությունը, բայց աշխարհքաղաքականության կոնտեքստում եւ մեզ մեղադրում եք սխալ արտաքին քաղաքականություն տանելու մեջ։ Բայց ձեզ հարց, իսկ ինչու 2016 թվականին Հայաստանի բանակը կռվում էր 80-ականների զենքերով, իսկ Ադրբեջանի բանակը 4 միլիարդ ապրանքային վարկեր ստացել, մեզ 80-ականների զենքեր մատակարարող մեր գործընկերներից և գնել նրանց ամենաժամանակակից տեխնիկաները։ Բայց ասեմ, ղուրբան ձեր արտաքին քաղաքականությանը և աշխարհքաղաքական ընկալումներին, բա ինչի էր այդպես, բա մի անգամ անդրադառնալու եք այդ հարցին, թե չեք անդրադառնալ, դուք չանդրադառնաք, ես եմ անդրադառնում, որովհետև դուք չեք անդրադառնում, որովհետև ինչպես նշեց պարոն Խաչատրյանը, կարողա չեք արտահայտվում այն պատճառով, որ ձեր գլուխը կոկորդիլոսի գլխի մեջ է, ներողություն, երախի մեջ է, ես չգիտեմ, հնարավոր է, ինչ ենք արել մենք բանակի համար, մենք բանակի համար չենք խնայել ոչինչ, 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 և մինչև ես պահնել եմ ասում, երևի թե իմ կամ լավ պոզիտիվ շարադրանք ասեմ, և մենք վստահել ենք մեր բանակին, վստահել ենք, ընդ որում իմացել ենք քաղաքական կապվածություններ, չգիտեմ, նույնիսկ ինչ-որ բաներ իմանալով, լսելով, աչք փակելով, վստահել ենք, և չենք խնայել ոչինչ, և էլ եմ ասում 2018 թվականից մինչև այսօր, չկա մի դեպք, որ Հայաստանի Հանրապետության բանակում որևէ բան տեղի ունեցած չլինի այն պատճառով, որ կառավարությունը ասի փող չկա, բացառված է, չի կարող այդպիսի բան լինի, և բայց գուցե դա էլ ասեմ, գուցե դա է եղել մեր ամենամեծ սխալը, որ մենք վստահել ենք բանակին, որտեղ հիշում եք, պատմել եմ նաև դեպք, երբ որ նույնիսկ պատերազմի ժամանակ, նույնիսկ ինձ հարազատ մարդիկ եկել են, փորձել են ասել, որ ինչ որ մի բարձրաստիճան հրամանատար, ինչ որ մի բան չի անում, ես դուրս եմ արել այդ մարդուն, որ ես ասել եմ, թույլ չեմ տա, որ մեր երկրի, իմ երկրի բանակի սպայի մասին դու այդպիսի բան ասես, այսօր այդ սպան որպես մեղադրյալ անցնում է քրեական գործով, ցավոք սրտի, հանքահումքային բանանային պետության մասին եք խոսում, կներեք, այս պետությունը 5 տարվա կյանք ունի, իսկ 2017-18 թվականի ապրիլի դրությամբ հանքահումքային բանանային էր, թե բարձր տեխնոլոգիական, եկանք, շնորհակալ եմ պարոն Արշակյանին, եկանք մենք պաստորեն բարձր տեխնոլոգիական ոլորտներին ջախջախեցինք, հա, բա ինչի չեք ասում, 18 թվին ինչ էր այդ նույն գործով, հիմա կասեմ, պարոն Նազարյան ասում է 2001-3 թվականի նստեյության աշխատող ձեռնարկություն չի եղել, համարյա ճիշտ եք ասում, եղել աշխատող ձեռնարկություն, օրինակ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը, որը շատ առաջ, հենց ձեր նույն ասած ժամանակաշրջանում պետական սեփականությունից դարձել է ձեզ հայտնի մարդկանց ընտանիքների անդամների սեփականությունը, գիտեք չէ, որ տենց ա եղել, առնվազն են թերթում, որ իրար հետ աշխատել ենք, բազմիցս դրան անդրադարձ ա եղել, ոնց լինի, կարդացած կլնեք, եթե գրելուն որևէ ձևով մասնակցած չլնեք, բա ինչ ա տեղի ունենում, բա ինչի չեք ասում, այդ ոնց ա լինում, որ 2022 թվականին Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը վճարում ա նույնքան հարկ, կներեք, ավելի շատ հարկ, ինչքան 2012, 13, 14, 15, 16, 17 թվականներին միասին վերցրած, միասին վերցրած, բա այս հարցին ով անդրադառնալու, ասում եք ինչ է կանում,
զարգացնելու համար Քերոբյանը նշեց, ասեց, այսօր տաղանդավոր մարդկանց հետևից ո՞րս է գնում։ Ես ձեզ մի ծրագրի մասին ասեմ, ասում ենք, գործում է ծրագիրը, եթե աշխարի 400 լավագույն համալսարանների շրջանավարտին Հայաստանի որևէ ընկերություն ընդունում աշխատանքի, մենք աշխատավարձի 20%-ը կառավարությունը տալիս է։ Եթե այդ աշխատողը PhD ունի, աշխատավարձի 50%-ն կառավարությունը տալիս, ընդ որում կարելի է աշխատավարձը $10,000 լինի, $50,000 լինի։ Եթե այդ PhD ունեցող մասնագետը մի հատ էլ դասավանդում է որևէ հայկական բուհում, կառավարությունը նրա աշխատավարձի 70%-ն է փոխհատուցում, բայց այն ինչի համար ենք անում, կամ գիտնականների աշխատակներ եք էլի։ Արշակյանն ասեց գիտահետազոտական ինստիտուտների հետ ինչեր են, բա ինչի աշխատավարձները չէիք բարձրացնում, բա 300%-ով աշխատավարձ գիտնականների աշխատավարձ ինչի համար ենք բարձրացնում, որ բանան աճացնե։ Իշխանության մնալու մոլուցքի վերաբերյալ մեր գործընկերները անդրադարձան, բայց ես էլ եմ ուզում ասել, եթե մենք իշխանություն պահելու մոլուցք ունենայինք, կներեք դուք այս ամբիոնում դահլիճում նստած չէիք լինի։ Մենք 2021 թվականին դրամարել, մեզ ասում են հրաժարական տվեք, տվել ենք, հրաժարական ենք տվել և գնացել ենք ընտրությունների, մենք մի բան ենք արել և երկու բան, և մենք այդպես վարվել ենք մի պատճառով, որովհետև դուք ասում եք, չէ, դուք պետք է իշխանությունը տաք մեզ։ Մենք ասում ենք, մենք իշխանության սեփականություն, սեփական տերը չենք, որ ձեզ տանք։ Սեփական տեր ունի իշխանությունը այս երկրում, դա ժողովուրդն է, մենք կտանք իրան, ինքը թող որոշի, ում է տալիս, և ինքը որոշեց։ Եվ էլի հաշվի առնելով, որ պետական խորհրդանշերի օրն, ուզում եմ նաև օրներքին անդրադառնալ մեր հիմնի։ Էլի այստեղ անընդհատ տարբեր մարդիկ են ինձ դիմում և ասում, ես էլ եմ այդ բանը զգում, որովհետև ու իմ մեջ ասեմ, բան չկա, այդպիսի վերջնական եզրակայություն չկա, էլի բարձրաձայն մտածելու ժանրում եմ ես ամեն ինչ ասում։ Մեր այսօր մեր հիմնի պաշտոնական բառերը ավարտվում է հետևյալ կերպ, ասենք զոհվելով է ավարտվում, ինքը գաղափարախոսությունը ճիշտ է, ասենք տեքստի հետ ես որևէ խնդիր չունեմ, բայց ավարտվում է զոհվելու տողով և զոհվելու տեսարանով։ Ես ես վերջերս շատ մտածում եմ, իհարկե զուտ էսթետիկական, բանաստեղծական առումով ինքը հեշտ չի գուցե իրականացնել, բայց կարծում եմ քաղաքական առումով շատ ճիշտ կլինի, որ Հայաստանի Հանրապետության հիմնը ավարտվի հետևյալ տողերով։ Նայիր նրան երեք գույնով նվիրական մեկ նշան, փող փողի թշնամու դեմ թող միշտ անցա Հայաստան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այժմ